ռուսերեն հայտի արտահայտություն կա, ինչ որ կատարվեց սահմանական դատարանի հետ, պրոցիվ լոմը նյետ պրիոմը, Հայաստանում դա կատարվեց, բիրտ ուժը հաղթեց իրավական մտքին, և ցավոք սրտի Հայաստանում այդ բիրտ ուժի դեմ ոչ թե պայքարի դուրս եկան քաղաքական բիրտ ուժի նկատին են, ոչ թե դուրս եկան քաղաքական ուժերը, այլ իրավաբանները, որոշ դատավորներ, սահմանական դատարանի անդամներ, մի քանի դատավորներ, մի քանի, և ցասնաբաններ, և փոխանակ այդ ամեն ինչի թիկունքում, որպես իրավական պետության կառուցման ճանապարհին, թիկունքում կանգնեին այն քաղաքական ուժերը, որոնք հռչակել են ժողովրդավարություն, լիբերալիզմ, իրավական պետություն, պարզվեց այդ բոլոր քաղաքական ուժերը իրավաբաններին, փաստաբաններին, մի քանի դատավորների թողեցին անպաշտպան։ Եվ ինչ կարող էին անեին այդ իրավաբանները, սահմանական դատարանի անդամները, միայն օրենքներով և իրավունքով, պայքարելով, մեծամասնություն ունեցող, բացարձակ մեծամասնություն, հլու ունազանդ իրեն ենթարկվող քաղաքական ուժի հետ, որին են ենթարկվում բոլոր ուժային կառույցները, որոնց են ենթարկվում, որին են ենթարկվում քնչական մարմինները և ԿԳԲ-ն, որոնց հանձնարարելով նա հետապնդումներ է սկսում։ Նրանք պայքարեցին այնքան, որքան կարող էին առանց լուրջ աջակցության, ոչ քաղաքական ուժերի, ոչ հասարակության։ Եվ ունենք այս պատկերը։ Մենք գնում ենք դեպի պետական կառույցների կործանման, որը բերել է պետության կործանման։ Ես շատ մատատես եմ, շնորհակալություն։ Քաղաքական որպես չեմ։ Չէ, բայց ես կարող եմ ասել, որ Գրիգորյանն ասում է, որ սահմանադրական դատարանի ճգնաժամը այս փոփոխություններով վերջացավ։ Իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը հակառակ դեպքում։ Ես no comment, որովհետև Հայ Գրիգորյանին նա իրավաբանական կրթություն ունի, Հայ Գրիգորյան իրավաբանական կրթություն ունի, բայց նա իրավաբան չի, նա քաղաքական գործի չէ, և հլու հնազանդ ենթարկում է բռնապետություն հակումներ ունեցող ղեկավարին, և նրա ասածները որևէ հիմք չպիտի դառնան։ Պարոն Իշխանյանի ինչ սպասում։ Միրոպե, Հայլուն իրավաբան կար խորհրդային միություն, իհարկե համատություն չեմ ուզում անել, որովհետև մասշտաբները շատ տարբեր են, բայց բարձր մակարդակի իրավաբան կար, Վիշինսկի, առանց մեկնաբանության։